Եվ այսօր քանի որ ես միասին մեր հիմնադիր ժողովում մասնակցել եմ եւ որոշումներ ենք կայացրել, խնդրում եմ ձեզ 5-րդ բրիգադի Արցախյան հերոսի հրամանատար գեներալ լեյտենանտ Բաղել Գրիգորյանի ընտրել որպես հավերժ պատվավոր նախագահի պաշտոնը այս կազմակերպության։ Եվ նրա արդար բոլոր հարցերի վերաբերում կտեսել եմ ինչ է կատարվել է շոուները եւ մնացած գործողությունները, երբ որ այդ մարդկանց հանդիպում ես փողոցում, ասում ես ինչ կարող եմ ես ինձ պարտադրել է։ Նրա յուկա պետք է հացնել հակառակ գլխից եւ ճամպու դնել։ Խնդրում եմ քվեարկել ովքեր են կողմ Մամել Գրիգորյանին տեսնելու հավերժ պատվավոր նախագահի պաշտոնին։ Եվ նորից եմ կրկնում բոլորի չի հաստատվեք, մեր հետ են բազմահազարանոց մարդիկ, արդեն իսկ, ոչ թե այստեղ, որ մենք հրավիրել ենք 293 պատգամավորներ համագումարի, այլ օտար երկրապետություններից այնքան մեկ զանգ ենք ստացել ես վերջի 10 օրվա ընթացքում, որ իրոք մենք ապրելու իրավունք ունենք և հաղթելու իրավունք ունենք, միասին ձեզ հետ։